Նիկոլը կառավարության նիստում ասում էր, թե եկեղեցիները չուլանի են նման, եկեղեցիներում դրված է պարկով ցեմենտ, ապալովկի հին կտորներ, արմատուրայի ժանգոտ կտորներ, կռավատ եւ այլն։ Հիշեցի, որ կառավարության այս տարվա նիստերից մեկում ասաց. Մարդը նամակ ա գրում, ասում ա. դե կառավարություն, սենց վիճակի մեջ եմ, տեսեք ինչ է կանում։ Բան եմ, 8 միլիոն դրամ պարտք ունեմ, հլա 6 հոգու էլ ավտոյի տակ եմ գցել, հլա տուն էլ չունեմ, հələ տեսեք իմ տան հարցը ոնց եք լուծում։ Հարցում ուղարկեցինք կառավարություն, խնդրելով տալ նամակագրի տվյալները այդ հերոսի մասին ռեպորտաժ պատրաստելու համար։ Կառավարության լրատվականը պատասխանեց, որ նման նամակ Փաշինյանին ու կառավարությանը ոչ մեկ չի գրել։ Այսինքն, Փաշինյանը կառավարության նիստում հորինել էր նամակագրություն։ Սա հորինում է, ժողովուրդ ջան։ Եթե հեքիաթի մրցույթ լինի, առաջին 9 տեղը կգրավի Նիկոլը, 10-րդ տեղը նոր Գրիմ եղբայրները։ Իսկ այսօր նա անցավ էլի ինչ-որ սահման ու մի քանի կարմիր գիծ։